Ողջույն, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք լրագրող Նարինե Կիրակոսյանի YouTube-յան ալիքը և այսօր ես ձեզ ցույց եմ տալու, թե ինչ հավաքածու ունեմ։ Հավաքում եմ զանգակներ, փոքրիկ ապսեներ, մեկ-մեկ նաև ինչ-որ բաժակներ, տարբեր երկրներից, քաղաքներից։ Եվ ոչ միայն ես, կան իրեր, որոնք առել է Արմենը, ամուսինս, նայել է լրագրող, դուք գիտեք, մեկ-մեկ էլ իմ ընկերներն էլ են նվիրել, ես կասեմ, կպատմեմ, թե որ ապսեն, որ զանգակը, ինչ քաղաքից է, ինչ հիշողություններ ունեմ, կարծում եմ ձեզ էլ հետաքրքիր կլինի, որովհետև գուցե դա մասնավոր կոլեկցիա է, կամ հակառակը դուք էլ եք նման կոլեկցիա հավաքում։ Եթե ունեք նման հավաքածու, մեկնաբանություններում գրեք, հա, ով որ չի բաժանորդագրվի, բաժանորդագրվում է, և տեսեք։ Հիմա ես արդեն կամերան կպահեմ և ձեզ կպատմեմ, սկզբում փոշիները սրբեցի, այնքան մանրակրկիտ գործ ես փոշիները սրբելու, անընդհատ մանր տենց ու մեր Երևան քաղաքն էլ դու գիտեք ինչ փոշոտ է։ Սկսենք զանգակներից, իմ ուրեմն հավաքածուի մեջ ամենաթանկ արժեքային առումով Սվարովսկու այս զանգն է, որը լուսահոգի Սոնան է ինձ նվիրել, փորձեմ, ուրեմն մոտեցնել, Սվարովսկու այս զանգակը ես հիշում եմ, որ զեղջով 250 եվրո էր գնվել, մնացածը 4-5, ամենաշատը 7, գուցե մի քիչ ավել եվրոյով ենք ժամանակին առել, նաև կան, որ նվերներ ենք ստացել, այ, են հետևի հատվածում բանկոկից իմ ընկերուհին է նվիրե, այսա, հետո Ռահան է գալի, սա Դուբայն է, Դուբայում ես չեմ եղել, նվերելի, սա Մանեկին պիսն է, պղնձից է իդև, զանգակը պղնձից, ու շատ լավ ձայն ունի իդև, հետո գալիս է Մայրամ Աստվածածինը, որը ես ինքս Վատիկանից եմ գնել, հետո գալիս է Ամերիկայում, ուրեմը Հրստ Քյասլ կա, խաղաղ Օվկիանոսի ափին, դնեմ եսպես գուցե ավել լավ երևը, պետք է ֆոկուսը բռնի, և այս կարմիրը Չինաստանից է, Նարմենը 2 անգամ Չինաստան և Հնդկաստանում է եղել, ես չեմ եղել ոչ մի մահմեդական երկրում և ոչ մի ասիական երկրում չեմ եղել, հետևում մեր ապսեների հավաքածուն է, սա այս զանգակները իմ ընկերս Ճապոնիայից է ուղարկել, գեք դնեմ եսպես, տեսեք ինչ գեղեցիկ է, ես էլ թեյնիկ է, ընգնում են, ոչ ինչ, հետո կդնեմ տեղը, իմ կոլեգան է նվիրե, իտեր ենքան թանկա ծանրոցները, Հայփոստը երակի կները թանգացրել են, ես ինչ լսեցին բոլոր զանգերը հնգնում են, շատ եմ սիրում ինքը զանգերը հնչեցնել, նայք հետևում գալիս է Հրոմը, Հրոմում ես եղել եմ, բայց սուվինիրները հիմնական Մարմենն է առել, այս տնենք վերևը, հետո Բերլինն է գալիս, հետո գալիս է Բելգիայի քաղաքները, այմ անեկին պիսից հետո
Բելգիայի քաղաքները, հետո գալիս է Ստրասբուրգը, այսա, Ստրասբուրգը, և Բուդապեշտը, որը ես նվեր եմ ստացել Հասմիկից, նա սոցապնախարությունում մամուլի քարտուղ արեր, իսկ այն ոչ խարիկը, հելի իմ Ճապոնիայի ընկերն է նվիրել, զանգակ է, հեսա հնչեցնեմ, որ տեսնեք, սա Վենեցիայից է, Մուրանոյ է, Մուրանոն ապակու ձևն է, սա Հոլանդիայից է, և Էյֆելյան աշտարակները ես մի քանի հատ բերել էի նվերի համար, սրանք մնացել են, այս Սլովենիայից է, մեկ էլ այսպիսի օղու բաժակներ ունենք, Հռոմից կա, Բերլինից կա, Գդանսկից, Գդանսկից իդեպ իմ Արմինֆոյի շեֆը, Էմանուել Վարիսիչը այս ձևի նկար էր բերել, նվեր, բոլորը գիտեն, որ ես հավաքածուն եմ, ու տենց բաներ էին բերում, ահա շատ եմ սիրում այս զանգակը, որը ինձ իմ աղջիկն է նվիրել, իմ դուստրս, Մարին, հելի շատ լավ հնչեղ ձայն ունի, կավից է պատրաստված, հետևում Արմենը Հնդկաստանից բերել էր այդ ապսեն, սա դաֆ է և չգիտեմ ինչ քարես է, թանկարժեք է, և Կիևից, շատ եմ սիրում Ուկրաինան, որտև իմ հորեղբոր կինս Դանեցկից էր, ծյոց Լենան, լուսավոքի, կովիդից մահացավ, ցավոք սրտի, շատ հարազատներ կորցրեցինք շատերս, աստված ողորմի, մեր հավաքածուն սկսվել է այս մեծ ապսեից 2000 թվականին, հավաքածուն արդեն 21 տարի պատմությունի, 21 տարվա, այս ապսեն ակրոպլով նվիրել էր հայ համայնքի ներկայացուցիչներից մեկը լրագրողներին, երբ որ նախագահի հետ պաշտոնական այց էր կազմակերպել Հունաստան, այս Թայլանդինը ընկերուիս է նվիրել, հետո գալիս է չինական պատը, որը Արմենն է արե, և հետևը էլի Պրահայից, այս բաժակը ծիտիկով Բրազիլիայից ենք նվեր ստացել, իսկ սա ես եմ Սան Ֆրանցիսկոյից բերել, Սան Ֆրանցիսկոյում իմ մորակույտ Նինան է ապրում, բարևում եմ, Նինա ծյոծյա, կարոտել եմ, էստել էլի, սա չինական է, այդ հավաքածույց, լասվեգսից, ես լասվեգսում եղել եմ, բայց ոչ ինչ չեմ արել սուվինիր, սա ուղակի նվեր եմ ստացել իմ լիլի թիտկից, լիլի ճան բարևներ, սա էլ որեմը էլի չինական սերիայից է, սա ձերագործ է ինչ-որ, չիգանկի նման, և այս վերջին պատերազմից դեկորներ, որ պահում եմ, սա հիհարկե կոլեկցիա չի, ես բոլոր պատերազմներին այսպես թե ուղիղ թե անուղակի մասնակցել եմ, առաջին պատերազմին տատիկիս հետ, տատիկս նույնիսկ հերոսության չգիտեմ տենց մեդալ ուներ, որ թիկունքում հերոսության կոչում ուներ, և երկրորդ համաշխարհայինում և Արցախյանում մենք գուլպաներ էինք գործում, և ուղարկում էինք ճակատամարտ, սա Փարիզից եմ արել, Փարիզում իդեպ սա աստվածամոր տաճարն է, Նոտրդամը, որը հրդեհվեց, գիտեք, սա էլ Սակրիկյոն է, որը Մոնմարտրում է գտնվում, Բարձունքի վրա, Փարիզի, ավելի շատ են սիրում այս ուրեմն կոթողը, այս եկեղեցին, քան Նոտրդամը, սա Մուլեն Ռուժն է, պարզ է, Էյֆելյան աշտարակը և հաղթանակի կամարն է, սա էլ եմ Ամերիկայից արել, խաղաղ օվկիանոսի ափից, բարևներ ամերիկաներին, սա էլ է, Հըրստ Քյասլ ուրեմ կոչված դղյակից, որտեղ
Իդեպ շատ հայտնի մարդիկ էին լինում, նույնիսկ Չարլի Չապլինը, այդ հրստը հարուստ մարդ էր, որը տարբեր եվրոպական երկրներից անտիկվարիատ էր հավաքում։ Այս բադիկները չինական են, շատ մանրակրկիտ գործելը, փորձեմ ցույց տամ ձեզ։ Տեսնեմ կֆոկուսը։ Տեսեք ինչ սիրուն է, ինչ փայլ է։ Մյուս զանգակների հատվածն էլ է շատ հետաքրքիր։ Տեսնենք ֆոկուսը կբռնի։ Լավ, ես մոտեցնեմ, սա Ստրասբուրգից Արմենն է գնել, սա Ֆրանկֆուրտից է, սա Ֆրանկֆուրտում ես եմ եղել, չեմ հիշում Արմենը եղել է թե չէ, հետո գալիս է Վենեցիան, Հռոմը, Սալյուն Իսպանիայում, իմ ընկերուհուս տղան Անդրանիկը, Լուսահոգի Տանյայի տղան է վերել, սա Սան Ֆրանցիսկոից ես եմ առել, հետո գալիս է Պորտուգալիան և Սուզդալը, ունեմ նաև Պենզայից, հլ տեսնեմ ես Սուզդալ ինչի չի ցույց տալիս, կամերան, ամեն մեկը մանրակրկիտ ու ձեռագործ է, դեպ, ձեռով են նկարում, հարցրել եմ շատերին, սա Բենիդորմն է Իսպանիայում, հանգստյան կուրորտային քաղաք է, որ շատ են սիրում, ոտար երկրա, հայերը շատ չեն գնում, շատ չգիտեն, սա էլ Սոչիից է, այսպիսի զանգակ է, հետևում բաժակ ունեմ, Ստրասբուրգից, հեսա, և ենտեղ Հռոմի ուրեմակ տեսարաններից է, և կա Կոլիզեյը, և Ֆանտանները, Վատիկանը կա նկարած, վրան, հետո գալիսա ուրեմն Նոտրդամը, հետո Վեննան, Բրյուգեն, Բելգիայի իմ սիրած քաղաքներից, ես Գենտն ու Բրյուգեն շատ եմ սիրում, հետո գալիսա Լիոնը, Լիոնի իրոպեն մոտեցնեմ, հեսա է Լիոնը, և վերջում գալիսա Վեննան, ամենափոքրիկ իմ ապսեիկը, հեսա մոտեցնեմ, տեսեք ինչ փոքրիկ է, խի ֆոկուսը չի բռնում, բռնեց, տեսեք ինչ գեղեցիկա, Վիեննան մի հրաշք է ուղակի, այսպես դնենք տեղը, ես ձեզ ցույց տվեցի հիմնական իմ կոլեկցիան և մնաց մենակ այս Սլովակիայից այս նապաստակը, կերամիկայա և այս խոզուկը, որ շոտ եմ սիրում, խոզուկը, ու լիոնից այս հետաքրքիր ինչ-որ ամանա, և մեր մարի առաջին կավի աշխատանքը, սենց հետաքրքիր ձև, հա ու մամայիս նվիրած Ռոմեո Ջուլետա են ասում չէ, այս կոլեկցիան, ես հիմնական օգտագործում եմ, սա չեմ օգտագործում, որ չջարդեմ, որտև մամայիս գերմանական լրիվ նվիրած օժիթը սավիրել եմ, են էլ Սլովենիայից, հա, Վրացիսլավանը, այս պիղը Հնդկաստանից հա, այս փոքրիկի կոնանի մաղջկա ամարի համար Վատիկանից էի բերը, և մի ատել փոքրիկ բան ցույց տամ, հեսա, ստեղ տնեմ, ֆոկուսը բռնի, գիժ եմ չէ փոքրիկ բաների իրերի, ինձ շատ փոքրիկ են այնք, պուտյուր, պուտյուրը, և մորացա նաև ցույց տամ ձեզի մամայից ճապոնական սերվիսը կոֆեի, որ մենք մեծացել ենք աղբարների թաղում, մեզպիսի փոքրիկ բաժակով էինք սուրջեցում, իրանք ասում էին հայֆը, իդեպ այդ խոհանոցին ես ծանոթ եմ փոքրուց,
դրա համար էլ կարողանում եմ սարքել նաև արևմտահայերի հայերի ուտեսները։ Ունեմ նոր տարվա զանգ ձմեր պապիկով, ունեմ նաև էսպիսի բաժակ Վիեննայից և մի հատ էլ Գրանադայից զանգակ։ Ունեմ նաև ուրիշ զանգակներ, որ կախում եմ իմ խոհանոցում, դա էլ գուցե մի անգամ ցույց տամ։ Դե ինչ, սիրելիներս, սա իմ օրիգինալ, ուրեմն, հավաքածուն էր զանգակների եւ ապսեների, բազմաթիվ երկրներում եմ եղել, արդեն հաշիվն ու անթիվ է իմ համար։ Մեկ-մեկ, որ ասում են, չես ուզում գնաս ինչ-որ մի տեղ, բան, ամենուրեք, որ գնում եմ, մի ամիս ամենաշատն եմ մնում, մի ամսից հետո ահավոր կարոտախտ է մոտը սկսվում ու ուզում եմ հետ կամ Հայաստան, նույնիսկ հիմա պատերազմից հետո, երբ որ շատ դժվար է 90-ական թվերին նման, գուցե ավելի շատ մեծ արհավիրք եղավ մեզ հետ, բայց մեկ է, ես գիտեմ, որ ինձ այսպես էստեղ է կոմֆորտ և իմ կարգախոսն է եղել, ես ծնողիս նույնիսկ հայրիկիս, երբ որ պատմում էին ոնց են մուշը թողել, 2-3 անգամ են գնացել հետ եկել այս կողմ ռուսական զորքերի հետ, ես միշտ ասում էի, որ եթե դուք չգայեք, մնայք, մերն էր մնալու, բոլորին եմ ասել, չգայեք, գաղտի ճանապարհը չբռնեիք, կոտորում էին, ցեղասպանում էին, թույլ չտայեք։ Լավ, ես ուրիշ լրիվ թեմա է, սիրելի ընկերներ, համենայն դեպս վաղուց էի խոստվե, որ իմ հավաքածուն ցույց կտամ, չէր ստացվում, այսօր որոշեցի փոշիները սրբեմ, ձեռքի հետ էլ ձեզ ցույց տամ, բայց սկզբից նկարեցի մի ձև, հետո դուրս չեկավ, հիմա էլ ասացի, որ ավելի կարճ կոնկրետ էսպես նկարեմ, որ քաղաքներում եմ եղել, մենք ես ու Արմենն ենք եղել, Արմեն օրնակ Ամերիկայում չի եղել, ես եղել եմ, ես Չինաստանում, Հնդկաստանում չեմ եղել, ինքը եղել եմ, եվրոպական երկրներից շատ եմ սիրում Բելգիան, որտեղ բնակվում է իմ քերին և դա իմ հիշողություններում ողորմածիկ Սոնային է հիշեցնում, որը իմ քերուկինն էր և որին շատ-շատ էի սիրում, որպես մարդ, որպես ընկեր, որպես ուսուցիչ, այդ անհնար է ջնջել քո ուրեմն հիշողությունից։ Մենակ դրա համար չէ, բելգիացները ընդհանրապես, երբ որ ուսումնասիրում է, շատ խելացի մարդիկ են, նրանք մոտ 5 լեզու ազատ խոսում են, իրենց մասնագիտությունների մեջ, եթե բժիշկ են, ուրեմն շատ լավ բժիշկ են, ես խնդիրներ եմ ունեցա Ատամի հետ, գնացել ենք քերի սատանաբուժի մոտ, հոյակապ մի հատ անձնավորություն, նույնիսկ գումարը չվերցրեց, ինչ ասեմ, ձևական չեն, սկզբից թվում է, թե շատ սառն են և այլն, բայց հետո, որ խորանում ես, նույնիսկ մեր 1000 հարյերից ավելի հոգատար են, ավելի ուշադիր են և 100% մարդասեր են, հումանիզմը իրանց մոտ շատ իսկական է, ռեալ է, ձևական չէ, հասկանում եք, իսկ մեր մոտ շատ ձևականությունները կան։ Ֆրանսիան եմ շատ սիրում, որովհետև Ֆրանսիայում եղա, երբ որ Հայաստանի տարին էր Ֆրանսիայում և այնտեղ ապրում է իմ կուրսեցին, իմ մոտիկ ընկերուհին, մենակ դրա համար չի, որ սիրում եմ, չէ սիրում եմ, որովհետև Ֆրանսիան չի կարելի չսիրել, հատկապես Փարիզը, ոնց կարելա Փարիզը չսիրել, մյուս երկրները, Իտալիան, նենց հետաքրքիր, այնքան տարբեր է, Հռոմում կարող է մի բան տեսնես, Հռոմի նույնիսկ մի հատվածում մի ձև քեզ զգաս, մյուս հատվածում մի ուրիշ ձև զգաս, ամենաշատը իհարկե Իտալիայում սիրում եմ տղամարդկանց, իրանց պահվածքը, իրանց այդ կոգիկությունը, շատ մաքրասեր տղամարդիկ են, ինչ-որ հայ տղամարդկանց մեջ կուզենայի տեսնել, հետո ուրիշ երկրներում էլ լիքը լավ բաներ կա, ոչ մի վատ բան չեմ կարամ, ոչ ազգերի մասին ասեմ, ոչ էլ ուրեմն երկրների կամ քաղաքների,
ամեն քաղաք Եվրոպայում ուսումնասիրելու է, ինչը որ դու չես կարող համեմատել Ամերիկայի հետ, Ամերիկայում բնությունն է հրաշք, բայց քաղաքները հետաքրքիր չեն, հատկապես օրինակ Լոս Անջելեսը, ինքը ճարտարապետություն չունի, եթե համեմատենք Սան Ֆրանցիսկոն, շատ հետաքրքիր քաղաք է, գեղեցիկ քաղաք է, բայց ուրիշ վայրերում էլ, ուրիշ նահանգներում էլ կարող է քաղաքը հետաքրքիր չլինի, բայց բնությունը հրաշք լինի, դե որպես նաև բնապահպան լրագրող ուշադրություն եմ դարձնում, թե օդը ինչ մաքրություն ունի, ամենուր է ավելի մաքուր է օդը, դե Չինաստանում չեմ եղել, Արմենը կարող է ասել, պատմում է, որ Հնդկաստանում շատ կեղտոտ է, նույնը Չինաստանի օդը այդքան էլ մաքուր չի, բայց այնտեղ, որտեղ ես եղել եմ, հատկապես Ծովափնյա քաղաքներում, շատ հեշտ է շնչվում, դու զգում ես թթվածինը ինչքան շատ է, դա այդպես է, մի խոսքով այսքանը, սիրելի բարեկամներ, անընդհատ պիտի ասեմ, եթե դժվար չի, լայք ենք դնում, բաժանորդագրվում ենք, եթե բաժանորդագրված չեք իմ յութուբյան ալիքին, զանգակը սեղմում եք, որ նոր վիդյոների մասին տեղեկանակ, աշխատելու եմ հետաքրքիր բաների մասին խոսել, ոչ ստանդարտ, կարող է ինչ-որ ուտեստներ բաներ ենք պատրաստում, բայց դա էլ եմ համեմում իմ հետաքրքիր մեկնաբանություններում, ես գիտեմ, մարդիկ շատ են ստանդարտ բաներ դիտում, սիրում են, ես չեմ ուզում այդ աստիճանի, այդ ձևի դառնալ, թող մի բան էլ տարբերվի, հատկապես ուզում եմ տարբերվի իմ յութուբյան ալիքը իր անկեղծությամբ, ստեսություն սիրելի բարեկամներ, լավ եղեք ու առողջ։